Ուրեմն եթե վարկեր են տալիս, որ արտաքին առևտուր զարգացնեն, Ռուսաստանի Դաշնությունը չաշխատող պարապուրտի մատնված ձեռնարկությունները վերցնում է եւ աշխատեցնում է դա ներդրումներ անելով։ Դրա հետ մեկտեղ, եթե անդրադարձանք Ռուսաստանի դերակատարությանը, իսկ դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետություն ստացված տրանսֆերտները գրեթե 60-70%-ով համադրելի են մեր բյուջեի եկամտային մասից, իսկ այդ տրանսֆերտների 86%-ը Հայաստանի Հանրապետություն, խոսքս ոչ առևտրային նպատակով տրանսֆեր, գալիս է Ռուսաստանի Դաշնությունից։ Ավելի լավ պայմաններ առաջարկվեց ուրիշի կողմից եւ մենք չտվեցինք մեր այս կամ այն արտադրությունը։ Իսկ ով է խանգարում, որ մի րոպե երկաթգիծը, որ ֆինանսավորեն եվրոպական կազմակերպությունները կամ Ամերիկան, եւ ոչ թե 2007 թվականին, երբ ուրեմն որոշում կայացվեց եւ ստորագրվեց պայմանագիր Բաքու, Ախալքարակ Կարս երկաթգծի կառուցման համար, Եվրամիությունը մի քիչ բրտպրտաց, ասեց մենք չենք ֆինանսավորի, բան չենք անի, գյուլը սրանից 5 օր առաջ արդեն Բաքվում գտնվելիս ասեց մենք պետք է դա 2012 թվականին ավարտենք։ Իսկ ինչ, ով էր խանգարում, ավելի հետևական լինել, ով է խանգարում եվրոպացիներին, ամերիկացիներին ֆինանսավորել Հայաստանի Հանրապետությունում կառուցվելիք նոր ատոմակայանի նոր 1000 մեգավատանոց էներգաբլոկ։ Գիտեք, որ ռուսները, նույն Ռուսաստանը շատ պարտքեր, նաև իրեն ոչ այնքան բարեկամական երկրին ուղղակի ներեց, ոչ մի գործան ձեռներից չվերցնելով, իսկ դուք այդ գիտեք։ Գումարած, որ Ռուսաստանը մեզ $500 վարկ տվեց, ոչ էլ այնքան տենց թեթև տոկոսներով, պարոն Գերազանցի, այնպես որ պետք չէ ռուսներին ներկայացնել որպես երկնքի տիչած մանանաներ, որոնք ես պարզապես չեմ ուզում, որ Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությունը թերի տեղեկացված լինելու պարագայում ապերախտի համարում ունենա։ Իսկ ինչու դուք նույն ուրեմն պատրաստակամությամբ չեք հիշում, սրանից դեռ 13 տարի առաջ Ադրբեջանի Հանրապետության նախագահ այն ժամանակ Հեյդար Ալիևի բարձրացրած այն աղմուկի մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետությանը $1 միլիարդ, կրկնում եմ $1 միլիարդ զենք ու զինամթերք է վաճառել, ինչին այդպես էլ հիմնավորված ոչ մի հակառակ փաստարկ չբերվեց։ Ինչու դուք մտովին չեք մտածում, այդ ինչպես է ստացվում, որ հիմա Հարայ հերոցը բարձրացրել են, որ զենիտահրթիռային 2 դիվիզիոն պետք է S-300 վաճառի Ադրբեջանին, այն էլ հոր գներով, իսկ Հայաստանը 10 տարի արդեն այդ բան ունի։ Մեր բյուջեի չափով դրա արժեքն է։ Այդ հարցերին ինչի չեք ուզում մտովի, սրա մասին պետք չի շատ տարածվել։ Ինչի չեք ուզում անդրադառնալ։ Ինչի չեք ուզում անդրադառնալ նրան, որ համապատասխան Ցիտիկն է ասել տեղյակ, պայմանավորվածություն կա, որ Հայաստանի ուրեմն բանակին Ռուսաստանը զենք ու զինամթերք է վաճառում միայն եւ միայն այն գներով, որով վաճառում է սեփական երկրի բանակին։ Եվ եթե այդ բոլորը համադրում ես, ապա ձեր ասած այդ տոկոսները մյուսը այնքան են խանգարում, որ էլ ասելու չի։ Ինչի չեք ասում, որ այսօր 102-րդ բազան, եթե չեմ սխալվում, թվով 102-ն է։ Այսօր ուրեմն զինված այնպիսի տեխնիկայով եւ այնպիսի սպառազինությամբ շատ ճիշտ են անում, որ Ուկրաինային իրանք են տալիս։ Մի րոպե շատ ճիշտ են անում մեր կառավարիչները, որ այդ փողը տալիս են 12 միլիոն ընդունենք Ադրբեջանին, Ռուսաստանը Գաբալայի ռադիոլոկացիոն կայանի համար տալիս է, բայց հոր գնով այս 300 առնում։ Հայաստանը 10 միլիոն տարեկան փող պետք է ստանար, մի հրթիռային դիվիզիոնից նա առնվազն $250 միլիոն մաքուր տնտեսում անում։ Դա հաշվարկեք էլի։ Հետո խնդրում եմ, մեր իշխանությունները իրենց բազում թերությունների հետ մեկտեղ որոշակի հարցերում շատ սառը եւ ի ուրախություն բոլորիս ճիշտ հաշվարկ են անում։ Ասա այն հաշվարկն է, որ ըստ իս եւ ըստ իմ տեղեկացվածության ոչ թե ճիշտ է, գերազանց է։ Պարոն Գերանյան, քաղաքական դաշտը մեր մի տեսակ այսպես քաղաքական դաշտի մեջ նու պետք է ենթադրում է, որ ընդդիմությունը քննադատեր,
բայց ընդդիմությունն էլ տենց հստակ քննադատական դիրքորոշում չունեցավ։ Կարելի ասել, որ ըստ էության այս պայմանագիրը ողջ մեր քաղաքական դաշտը ողջունում է, կամ լուր, կամ ուրաներով, եւ արդյոք լավ է սա, որ մենք չունենք գոնե մի հարցում չկա տենց ընդդիմություն մեզանում, խնդրեմ։ Ուրեմն պատճառները շատ են, մասնավորապես մենք ձեզ հետ միասին գիտենք, որ արմատական ընդդիմություն դիրքավորողները մասին է, որովհետև շատ են հավակնորդները։ Հայ ազգային կոնգրեսի որոշակի կուսակցությունների մասին, Լևոն Տեր-Պետրոսյանական կուսակցությունների մասին, իրենք հիմնականում Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական զարգացումներում ուրեմն հետևում էին արևմուտքի, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարհաքաղաքական վեկտորի ուղղվածությանը մեր տարածաշրջանում։ Հիմա տեսեք ինչ յուրահատուկ իրավիճակ ստեղծվեց։ Այն է, երբ ուղղակիորեն պետական դեպարտամենտի մամուլի խոսնակ Մարկ Տաներին հարցրեցին հայ-ռուսական պայմանագրի ժամանակ, ուրեմն մարդը ասեց, դա այդ երկու երկրների վերաբերող գործ է, մենք դրական լավ հարաբերություններ ունենք ուրեմն Հայաստանի Հանրապետության հետ եւ կարծում եմ այդ հարաբերությունները շարունակվելու են։ Դրա հետ մեկտեղ թող գաղտնիք չլինի, որ սեպտեմբերի 19-ին 20-ին օրը կարող է սխալվեմ, Հայաստանի Հանրապետության տարածքում անց են կացվելու ՆԱՏՕ-ի զորավարժությունները, որին մասնակցելու են այդ երկրի անդամ 19 պետությունները, այդ թվում Թուրքիան նույնպես հայտնել է միանգամայն ճիշտ է, իր համաձայնությունը։ Ուրեմն տեսեք, շիվարեցին տղեկը, շիվարեցին են կտրվածքով, եթե իրենց քաղաքական հայրիկները, պապաները ասում են այդտեղ ոչ մի վատ բան չկա, իրանք ոնց դրան հակառակ ասեն։ Չեն կարող հակառակ ասեն, որտեղ մի հատ վզակոթին կուտեն կամ էլ ֆինանսավորումը կկտրեն, կասեն, չհասկացանք, ես դուք ձեր գլխին ինչ եք եզրակացությունը։ Սա մի գործոն։ Երկրորդ գործոնը, որը նույնպես որոշակի տեղ ունի, պայմանավորված է նրանով, որ նույն ընդդիմության շարքերում կան մարդիկ, ովքեր բացի հայաստանյան ուրեմն թերթերի հոդվածներից նաև լուրջ վերլուծական հոդվածներ են կարդում եւ այնինչ ես ձեզ ասեցի, նրանք այդ ամենին տեղյակ են եւ հոգու խորքում լինելով հայրենասեր, նրանք չեն կարող իրենց խղճին հակառակ գնալ եւ նսեմացնեն այնինչ բացահայտորեն, կրկնում եմ, տարածաշրջանում ստեղծված իրավիճակում հիանալի որոշում էր, որը կայացվեր երկու նախագահների Սարգսյան Մեդվեդևի անմիջական դաշնակցության տեսակետի։ Նաև դաշնակցության տեսակետի։ Հետն էլ մեկտեղ որոշակի ուժեր էլ կան, որոնց մոտ հայաստանյան երևանյան բարբառով ասած խասյատա, լավը լինի, վատը լինի, կպնել է պետք։ Քննադատում են։ Եվ հատկապես քննադատում են այն մարդիկ, ովքեր բացի զգացմունքայինից որևէ լուրջ վերլուծական փաստարկ չեն ներկայացնում։ Օրինակ ժառանգությունն ասում է, եթե այս 300-ները վաճառվեն Ադրբեջանին, Հայաստանը պետք է հապկից դուրս գալու հարց դնի, համաձայն եք։ Ուրեմն ժառանգության ընկերներին, որոնք իրենց կայացել ամենաընդդիմադիրն է այս հարցում։ Բարի դրացիական վերաբերմունքը հանդեպ Արևմուտք, Ամերիկայի Միացյալ Նահանգներ երբեք չեն ուրեմն թաքցրել, հիշեցնեմ եւ մի փաստաթուղթ իրենց համար հոգեհարազատ լեզվով կարդամ. Department of Defense Base Structure Report, Fiscal Year 2007. Սա պաշտոնական տեղեկագիր է։ Համաձայն այս պաշտոնական տեղեկագրի ուրեմն Միացյալ Նահանգները ունեն արտասահմանում 546 ռազմակայան, ընդհանուր առմամբ ռազմական օբյեկտների թիվը այդ թվում 546 հասնում է 823-ում, Եվրոպայում 350, Արևելյան Ասիայում եւ Խաղաղօվկիանոսի տարածաշրջանում 175, Հյուսիսային Աֆրիկայում, Մերձավոր Արևելքում եւ Հարավային Ասիայում 13, Հյուսիսային եւ Հարավային Ամերիկայում 6, Աֆրիկայում Սահարայից ավելի բան, յուժնի ավելի դեպի հարավ
2 տնաշեններ 546 բազա ունեն, ինչի աղմուկ չեք բարձրացնում։ 546 լիակատար բազա, որոշ տվյալներով 45 երկրներում, որոշ տվյալներով աշխարհի 130 երկրներում։ Հապկից դուրս գան ուր գնան, գնան Ստամբուլ, հապկից դուրս գան ուր գնան, գնան Բաքու, գնան Թիֆլիս։ Խոսում են, իսկ նրանք հասկանալի է ինչ են խոսում։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ պետք է արդարացնի իր գոյությունը։ Եվ իր գոյությունը արդարացնելու եզակի միջոցը դանա է այն, ինչ արվում է, ուղղված Ռուսաստանի Դաշնության, դիրքերի ամրապնդմանը մեր տարածաշրջանում, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության կախվածության նվազեցմանը արևմուտքից, դա իրենց սրտով չի, բա եթե այդքան ռազմակայաններին զենք վաճառելուն դեմ եք, նույն հակամարտող երկրները, ես բերեցի Կիպրոսի օրինակը, բոլորը ՆԱՏՕ-ի զենքով են զինված, բայց դա գիտեք, կարելի է չխառնվել, երբ որ Թուրքիայում ու Կիպրոսին իրանց պրոբլեմ, բայց մեր թշնամուն են վաճառում։ Մեր թշնամուն պաշտպանական նշանակության զենք կարող է վաճառեն, պաշտպանական նշանակության։ Իսկ ինչու դուք չեք վերցնում այն գործոնը, որ համաձայն այս պայմանագրի չլիներ այս պայմանագիրը, Աստված ոչ անի։ Պատկերացրեք Ադրբեջանը այսօր 15 միլիարդ բյուջե ունի, 15 միլիարդից 2 միլիարդ բյուջեն տալիս էր ու աշխարհում թափառող վարձկաններ, մոջահեդներ անթիվ անհամար են, որոնք որոշակի գումարով կգային եւ Ադրբեջանը կսանձազերծեր սադրանքներ Հայաստանի սահմանի ողջ պարագծով, սկսած ուրեմն Շամշադին, Նոյեմբերյան, ուրեմն հյուսիս դեպի արևմուտք, Աշոտսկ, դեպի հարավ Գորիս, Ղափան, Արարատ, դե պատկերացրեք, ու այդ ժամանակ զուգահեռ նա կասեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի Ադրբեջանը 4 հատ բանաձև կա, հիմա էլ ոչ բարով սեպտեմբերի 9-ին են ընդունելու, բայց ոչ անվտանգության խորհուրդը, այլ գլխավոր ասամբլեան, բանում սկսեր պատերազմական գործողություններ Արցախում։ Ինչ էինք անելու, իսկ հիմա գոնե մենք բացարձակապես այդ առումով հանգիստ ենք Ռուսաստանի Դաշնության պետական դրոշը Նոյեմբերյանում Վանո Սիրադեղյանի կոթի գյուղի ամենաբարձր բլուրում կկանգնացնենք ընդեղից արդեն ազերը դրոշը տեսավ երբեք ու երբեք նա չի հարձակվի Հայաստանի վրա ընդեղից ռազմական ուժը կտեղափոխենք Արցախ նույնը Շամշադինում նույնը ուրեմն ցանկացած ուրիշ վայրում նույնը Աշոտսկում նույնը Արարատում